Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր պատրաստելու ենք այսպիսի գեղեցիկ և գունեղ տորտ, որը շատ անսովոր տորտ է, բայց միևնույն ժամանակ շատ համեղ, այն ուղղակի փորձել է պետք։ Սկսենք պատրաստելը, կկիսվեմ ձեզ հետ պատրաստման եղանակով։ Ահա այն բաղադրիչը, որի շնորհիվ ստանում ենք և գեղեցիկ գույն և շատ յուրահատուկ համ, այն սպանախ է, սպանախը լավ լվանում ենք և չորացնում, անհրաժեշտ է 3 ձու, բուսայուղ և կիտրոն։ Սկսենք պատրաստելը, հարիչի ամանի մեջ լցնում ենք սպանախը, վրան ավելացնում ենք բուսայուղը և հարում ենք հարիչով։ Ահա այսպիսի զանգված ստանալուց հետո այն տեղափոխում ենք ամանի մեջ, տեսեք որքան գեղեցիկ գույն ունի, այնուհետև կոտրում ենք 3 ձու, և քերիչով քերում ենք կիտրոնի դեղին տեղևը։ Ավելացնում ենք նաև 2 ճաշի գտալ կիտրոնի հյութ։ Այս ամենը խառնում ենք և դնում ենք մի կողմ։ Այժմ ամանի մեջ լցնում ենք կարակը, ավելացնում ենք շաքարավազը և մեղրը։ Այս ամենը տեղափոխում ենք գազօջախի վրա, անընդհատ խառնելով հասցնում ենք եռման աստիճանի, որից հետո ավելացնում ենք 1 թեյի գտալ սոդա, շարունակում ենք խառնելը, մինչև զանգվածը փրփրի և սպիտակի։ Մոտավորապես 1 րոպեի ընթացքում այս գործողությունը տեղի ունենում, անջատում ենք կրակը և այս զանգվածը ավելացնում ենք մեր կանաչ զանգվածին։ Մի փոքր խառնում ենք, այստեղ մնաց ավելացնենք ալյուրը։ Ավելացնում ենք այնքան ալյուր, որ ստացվի ջրիկ խմոր։ Վերջում ավելացնում ենք նաև 1 թեյի գտալ վանիլին և մեր խմորը պատրաստ է, այսպիսի զանգված պետք է ստանանք փափուկ և համեղ բիսկվիտ ստանալու համար։ Ջեռոցը միացնում և տաքացնում ենք 180 աստիճան, տապակի մեջ փրում ենք յուղաթուղթ և խմորը բաժանում ենք 2 մասի, տեղափոխում ենք ջեռոց մինչև թխվելը։ Ահա սիրելի հետևորդներ, տեսքից արդեն երևում է, որ բիսկվիտը լավ թխվել է, հեռացնում ենք յուղաթուղթը, հավասարացնում ենք կողային հատվածները, կողային հատվածները պահում ենք, որպեսի վերջում գեղեցիկ ձևավորենք մեր տորթը, բիսկվիտը բաժանում ենք 2 մասի և թողնում ենք որպեսի սառի, նույն կերպ պատրաստում ենք երկրորդ շերտը։ Շատ փափուկ, շատ յուրահատուկ բիսկվիտ է ստացվել, շատ յուրահատուկ բույր ունի։ Իսկ այժմ կպատրաստենք ամենահեշտ պատրաստվող կրեմը։ Լցնում ենք ամանի մեջ թթվասեր, վրան ավելացնում ենք շաքարի փոշի, վանիլին և խառնում ենք։ Այս կրեմը ճիշտ է շատ ջրիկ կրեմ է ստացվում, բայց նաև ստացվում է շատ համեղ։ Շերտերը արդեն սառել են, կարող ենք կրեմապատել մեր բիսկվիտները շերտ կրեմ հաջորդականությամբ։
Գեղեցիկ կրեմը պատելուց հետո տորթը անպայման տեղափոխում ենք սառնարան ամենաքիչը 3 ժամով, կամ եթե հնարավոր է, ցանկալի է ողջ գիշեր։ Ահա, սիրելի հետևորդներ, ինձ մոտ տորթը ողջ գիշեր մնացել է սառնարանում, ես մանրացնել եմ նաև կողային հատվածները, տեսեք որքան գեղեցիկ գույն ունի, գեղեցիկ ձևավորում ենք տորթը ըստ ճաշակի, որից հետո կարող ենք կտրել և համտեսել։ Սիրելի հետևորդներ, տորթը ունի շատ յուրահատուկ համ, ոչ մի տորթի համի նման չի, այն շատ համեղ է, ես ինքս առաջի անգամ էի փորձում և չգիտեի, թե ինչ արդյունք ենք ունենալու, բայց ասեմ, որ շատ համեղ տորթ ստացվեց, խորդ կտամ փորձեք, որպեսի համոզվեք, իսկ եթե հավանեցիք իմ տեսանյութը սեղմեք լայք, բաժանորդագրվեք իմ ալիքին, սեղմեք նաև զանգակի կոճակը, որպեսի բաց չթողնեք նոր տեսանյութերը դիտելու հնարավորությունը, իսկ այսօր էլ պատրաստել էի այսքանը, շնորհակալություն հետևելու և մեկնաբանություններ գրելու համար, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։